Հայաստանի Հանրապետության հարգելի հպարտ քաղաքացի, դու տեղյակ ես ինչպես են Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմակիցները մսխում, թալանում քո իսկ վճարած հարկերը, պետական բյուջեն։ Եվ այսպես, պետական բյուջեից ֆինանսավորվել է հերթական անհեթեթ երաժշտական փառատոնը, ֆեստիվալը։ Իսկ հպարտ քաղաքացիներից շատերն անգամ հնարավորություն չունեցան իշխանություններին ասել, որ իրենց տրամադրությունն ամենևին տոնական չէ, քանի որ դեռ պատերազմի սպիեր ունենք, քանի որ 8 ամիս է մեր 120 000 հայրենակիցներն ադրբեջանական գերության մեջ են, քանի որ գերիները դեռ չեն վերադարձել հայրենիք, քանի որ ադրբեջանցիները շարունակում են առևանգել մեր հայրենակիցներին, քանի որ բազմաթիվ ծնողներ փնտրում են իրենց անհետ կորած զավակներին, քանի որ իրենց իսկ կողմից հրահրված եւ պարտության տարած 44-օրյա պատերազմի հետևանքով վիրավորված հազարավոր հայորդիներ բուժօգնության կարիք ունեն, քանի որ բազմաթիվ զոհված հայերի ընտանիքների երեխաներ սոցիալական եւ առողջական բազմաթիվ խնդիրներ ունեն։ Այդուհանդերձ փառատոնի մեկնարկը տրված է, իսկ այն գլուխ բերելու համար հանրային հեռուստաընկերություն նորերս 179 միլիոն 954 000 դրամ, շուրջ 467 000 դոլար դրամաշնոր է ստացել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից։ Կողմերի միջև հուլիսի 27-ին կնքված պայմանագրից տեղեկանում ենք, որ ֆեստիվալի հյուրերը Վանաձորում, Գավառում եւ Սիսիանում հնարավորություն կունենան համտեսել տեղական արտադրանքը, այցելել թաքնված ու հայտնի անկյուններ, վայելել համերգային ծրագիրը։ Գուցե ձեզ, հարգելի հպարտ քաղաքացիներ, մի քանի բաժակ անվճար գինի էլ հյուրասիրեն ու ֆուրշետ կազմակերպեն, կարևորը ժպտացող դեմքերով կադրեր փախցնելն է, հետագայում տեսանյութեր պատրաստելու եւ իրենց ինքնագովազդը կազմակերպելու համար։ Ծախսերի մասին առավել մանրամասն։ Ըստ պայմանագրի, օրինակ, Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում նախատեսված ֆեստիվալին երաժշտախմբի ապահովումը կարժենա 2 միլիոն 500 000 դրամ, իսկ ցերեկային համերգի մեկ երաժշտախումբը կստանա 1 միլիոն դրամ, մեկ երգչի ելույթի վարձատրությունը 400 000 դրամ է, ծրագրի հաղորդավարն ու դիջեյը կստանան 300 000-ական դրամ։ Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում նույն միջոցառման շրջանակներում երաժշտախումբը կարժենա 3 միլիոն 500 000 դրամ, ադմինիստրատիվ անձնակազմը կստանա 1 միլիոն դրամ եւ այլն։ Իսկ ֆեստիվալին զուգահեռ իրականությունում շուրջ 8 ամիս շրջափակված Արցախն է, որտեղ փորձում են գոյատևել 120 000 հայեր, այդ թվում հազարավոր մանուկներ, ծերեր եւ հաշմանդամություն ունեցող անձինք, որտեղ հացի հերթերում ծերերն ու երեխաներն են ուշագնաց լինում, հղի կանայք են կորցնում դեռ չծնված երեխաներին։